արհեստական կաշվե բաճկոն է, որ ինքը ամբողջությամբ շատ լավ վիճակում է գտնվում, բայց ինչպես միշտ վարատնիկը սկսել է այսպես թափվել։ Տեսեք։ Սա ես իր այդ մեջի հատվածը քանդել հանել եմ արդեն։ Ուրեմն տեսեք ինչ եմ անում ես իրան։ Հիմնականում այս վիդեոն նորաթուխ դերձակների համար եմ անում։ Ուրեմն իր այս փոքր դետալը արդեն քանդել հանել եմ։ Տեսեք։ Ահա, ես սա կօգտագործեմ, որ լեկալ կտրեմ, այսինքն այդ հատվածը, որ պետք է նորոգվի, դրա համար ես ուրիշ մատերիալից պետք է կտրեմ, պատրաստեմ, որովհետև այս պահին իրան շատ համապատասխան այդպես չունեմ մատերիալ, որ հենց իրա նման լինի։ Տեսեք, ինքը այս որակի է։ Եվ որոշեցի, որ վարատնիկը շրջեմ, քանդելու եմ, այստեղից էլ եմ քանդելու, մեջի հատվածը արդեն քանդել եմ։ Ու իրա հակառակ կողմը շատ լավ վիճակում է, տեսեք։ Այսինքն հակառակ կողմը կշրջեմ, կլինի արդեն երեսի կողմ, իսկ այս մաշված հատվածը արդեն ես ինչ-որ մի սև գույնի կտորով այդպես հենց կլոր կտոր կգցեմ, ինքը արդեն կընկնի վարատնիկի տակը ու չի երևա, այն չերևացող մասը։ Եվ դրա համար ես օգտագործելու եմ այ էս իրա այդ վրայից քանդած հանած այդ մասը։ Սրանով ես արդեն կկարողանամ ստանամ այդ դետալը։ Այսինքն սրանից մի քիչ մեծ եմ անելու, որպեսզի տեղադրեմ այ էս մաշված հատվածում։ Դժվար բան չկա, ուղղակի ասում են կամենալը կարենալ է։ Իմ պապաս էր միշտ ասում, ասում էր կամենալը կարենալ է։ Եթե ուզում ես սովորես, ուզում ես այդ աշխատանքը անես, անպայման պետք է կամեցողություն լինի քո մեջ և հաջողությունը անխուսափելի է։ Շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին։ Պակա-պակա։